Burgu mu vjega? Vezi cum. Ha? Vezi cum. Vezi Çelebi, hocam. Çelebi var, laf. E tank araç. E tank araç. Ernik öre. Ernik. Ernik, Yegor. Hayastana, ev hayastan jordu, berki haskanan vor, badrazi meçeng, badra luce vas badrazi mer polor ujo berki zora şarjel, ais badrazi miamar, orvesi şut verçatsnek. İnçkan gamats aşkadik, aynkan yergar bila, aynkan tejvar bila, aynkan zoher bilan, berki hima mer ampoş ujo trenk as korzi meç, hahteng u verç. Xaoltyun bila miayn mer hahtanagov. Անգարելի է խաղողություն տեսնել առանց մեր հաղթանակի։ Իրավունք չունենք ծաղրելու, չեն կնար ծաղրել, բերի ընենք։ Ինչքան դժվար է Հայաստանի տնտեսական վիճակ, լավ, հասկացանք դժվարությունները եւ այլ, բայց պատրաստ մնալ այդպես է, պատրաստ միայն դժվարություն է, պատրաստ մնալ հաջելի բան չէ, եթե մարդիկ մտածենք, որ իրենց բարձ կյանքը գրնան շարունակել եւ նույն ադեն պատրաստ մտան, բերի հասկանան, որ Biri zolving, biri love chudeng, biri love chihakning, biri tobrots chertang, biri ice amin panere. Și monac mi-a pus ujutening razmagan, corzi meci, hachteng, uhedo, puloi samar avi lavgela, puloi samar. Utsun inetvaganim, azadarca peța pandem, hunvarim. Այդ ընթացքին էր, որ հայրը երբ կհարցներ իրեն, թե ինչու համար ինքը այս գործերում մեջ կմտնե և այսպիսի վիճակի մեջ կհայտնվի, ինքը պատասխանած էր հորը, որ եթե դուք սկսած լայիք այս գործը 50 տարի առաջ, մենք հիմա 50 տարի առաջ կլայինք արդեն, և կշարունակեինք ձեր սկսածը, դուք ուշ մնացած եք. 89-ին Փանդեն Արցակվել են, երբ խրկվեցավ Եմեն, ուր ես միացա իրեն և շուրջ երկու տարի մենք թափարեցանք արևելյան Եվրոպայի տարբեր երկիներ բավական վատ վիճակի մեջ նյութական և 1990 թվականի հոկտեմբերի 6-ին վերջավես մոնտեն ժամանեց Հայաստան։ Առաջին 8 ամիսներուն ընթացքին, որ ինքը Հայաստանի մեջ կգտնվեր, աշխատեցավ գիտություններու ակադեմիայի մեջ և ազգագրության ինստիտուտի մեջ, այդտեղի մասնակիցներու օգնությամբ կփորձեր պատրաստել քիրքը Հայաստանը և իր հարևանները։ 91-ի օգոստոսին ամուսնացանք և սեպտեմբերի 12-ին կամ 14-ին ինքը մեկնեցավ Շահումյան։ Այնտեղ մասնակցեցավ Էրկեջ Մանաշիտ և Բուզլուխ գյուղերու ազգագրման։ 1992-ի փետրվարի 4-ին գնաց Մարդունի որպես շրջանի հրամանատար։ Իր Մարդունի երևելեն անմիջապես հետո կարծես թե արդեն սկսավ հայտնի ելնել փոփոխությունը, կատարվող փոփոխությունը շրջանի մեջ։ Հետաքրքրական էր, որ այդ թվականին սկսյալ արդեն ժողովրդի մեջ զգալիորեն փանը փոխվեցավ։ Իրեն կվերակրեին այն հանգստությունը, որ խաղաղ բնակչությունը ուներ իր ներկայության, այսինքն այդ օրերում էր, որ թրքական, ազերիական թիրքերը, պաշտպանական թիրքերը հերացան Մարդունիի շրջանակներեն և բավական դժվար էր այլևս գրադով ռմբակոծել քաղաքը։ Շուտ ինքներոնը սեն, տո առաջ էր տա, գիտա, գինա ինքները։
Այո, փախավ դեպի աջ։ Կը փախին գոր։ Այն ընդ ընդունում ասի։ Բարքան մեկս։ Ամարասին խփեցին։ Շտամոգնություն, շտամոգնություն։ Ես ինքն երկուքին խփեցին։ Մեր BMW երկուքին խփեցին, շտամոգնություն։ Շտամոգնությունը կանչտե։ Ուրեմն այսօր մոտ 9 կիլոմետր առաջ եկանք, իսկ 3 գրվեցանք Չարեկտարի վրա, ջեղկեցինք իրենց շատ ուժեղքից, շատ ուժեղ մարդեր կացին 3, ամենայն տեպս գրցանք ջեղկել և 3 օր մոտ 10 կիլոմետր առաջ եկանք, հիմա մեր նպատակը դեռ շատ ավելի առաջ երթալն է, բոլոր ուղություններում վրա դաղակ առաջ կացած են, Ալդաբան, Նարեշտակ, Լաչինի շրջաննալ առաջ եկած են, ուրեմն հիմա քործը դեռ ընթացքի մեջ է և դեռ ճանապարհը շատ երկար է, շատ չէ, մենք վերջապես հազարավոր դարվա բան, դարիներու նահանջեն հետո առիթ ունենք առաջ երթալու, մեր հայրենիքի տարբեր պատմական շրջաններ ետ վերամիացնելու, ուր որ կացած ենք հայկական վանկա եկեղեցիկը, անշուշացիկը պատմական Հայաստան է, այն գամայական սահմաններ, որ գծեցին 1921 թվականին, ոչ մեկ գաբունին իրականության էր, և մենք վերը հաստատենք իրականությունը մեր զենքերով, թշպախտ աղար, լավ գլար, եթե ազենները հասկնային, որ լավ, իրականությունն է, ընդունեին և ասեին լավ, ծեզի է վերջ։ Երբ ապրիլի սկիզբը այցելեցի իրեն, Քելբաճար, կկալեինք երկուքով, մինակեինք, նայեցավ ինքը իր չորս կոմը գտնվող ժայրերուն, և սավ գիտես հետա, դեռ չեմ հավատար, որ կրավեցինք։ Առաջին անգամ ներ, որ կարծես թե այդպիսի խոստովանությունը կներ ինքը, երբեք չէ ասած, որ դժվար է, այսպես է, այնպես է, միշտ կիցած է, որ պիտի ենե և գնե։ Եվ հետաքրքրական էր ինձի համար տեսնել, որ ընել են հետո արդեն հաջողությունը, ունենալ են հետո արդեն խոստովանեցա, որ շատ վտանգավոր գործողություն էր։ Yapma. Öyle bir şey yapma.
եթե չհաղթենք աս բալերի մեջ, այդ մյուս խնդիրները միայն ավելի վատ պիտի դառնան, եւ նաեւ մեր բարդությունը իմ գործիքով գտնա վերջանալու։ Հայաստանի բալերի վերջին էջը գտնա դարձնել, եթե գործունեցնենք աս խողովի մասը։